Բարև ձեզ, Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցի շարքի այսօրվա հյուրը մարդու իրավունքների մասնագետ Արա Ղազարյանն է։ Բարև Ղազարյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Մեր զրույցի թեման իշխանություններ, ԶԼՄ-ներ հարաբերություններն են օրենսդրական դաշտում։ Կարող ենք այս հարաբերությունների հիմք ընդունել վարչապետ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում արած այն հայտարարությունը, մեջ բերում եմ. «Մամուլի ազատության օրը շատ վաղուց է ստեղծվել, իսկ դուք այդ մամուլի ազատությունից օգտվելու համար առավոտ, կեսօրին և երեկոյան թույլտվություն էիք ստանում համապատասխան տեղերից և մարմիններից. Այո, մենք ձեզ ենք տվել ազատություն, բայց դուք չեք ուզում այդ ազատությունը, որովհետև ազատությունը նաև պատասխանատվություն է, որովհետև կերակրատաշտը ձեզ համար ավելի կարևոր է, քան որևէ ազատություն», մեջ բերման ավարտ։ Սա որպես այսպես հարաբերությունների փիլիսոփայություն կարող ենք ընկալել։ Դե հա, ըստեղության վարչապետը խոսում էր պատասխանատու լրագրություն, բարեխիղճ լրագրություն, այս էթիկական նորմի մասին, որը մասամբ նաև ամրագրված է օրենքով։ Դա լայնորեն ընդունված, կարելի ասել նույն սովորութային նորմ է արդեն դարձել, թեև էթիկական տարբեր կազմակերպության էթիկական նորմերում դա ամրագրվում է, ամրագրված է նաև միջազգային իրավունքում, որ լրագրողը ընդհուպ կարող է նույնիսկ սխալվել, եթե լրատվանյութը պատրաստելիս բարեխիղճ չէ գտնվել, սակայն հրատապ նշանակությունն է լրատվանյութը, եւ լրագրողը այլևս չէր կարող հապաղել եւ ինֆորմացիան տարածել է այն նույն կերպ, ինչպես կտարածել նրա փոխարեն այլ անձնավորություն, եթե գործեր բարեխիղճորեն։ Ըստ էության այ հասկանալի է, ինչի մասն է խոսքը, բայց դրանով ամբողջ պատմությունը չի ավարտվում։ Իշխանությունները Զանգվածային լրատվամիջոցների փոխհարաբերությունների այդպես մի փոքրիկ պատմությանը անդրադառնանք, սահմանադրական դատարանը հոկտեմբերի 9-ին վճռեց, որ ազգային ժողովի ընդունած քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքը համապատասխանում է սահմանադրությանը։ Խոսքը այն ժամանակ խորհրդարանի փոխնախագահ, այժմ արդեն նախագահ Արեն Սիմոնյանի հեղինակած օրենքի մասին է, որը վիրավորանքի ու զրպարտության համար դուգանքները եռապատկվեցին, հասնելով մինչև 3 և 6 միլիոն դրամի։ Տուգանքների խստացումը ըստ իշխող կուսակցության կարող է զսպող գործիք լինել ներկայիս պայմաններում եւ հատկապես սոցցանցերում շատ է տարածված ոչ հավաստի եւ չստուգված տեղեկատվության տարածումը, ինչի իր հերթին ակտիվորեն շրջանառում են բազմաթիվ լրատվամիջոցներ։ Ժամանակին Արմեն Սարգսյանն էլ այս վիճահարույց համարեց այս նախագիծը ուղարկեց համանդրական դատարան, սակայն կարծես թե այնքան էլ վիճահարույց չէ։ Գիտեք, իշխանությունների մտահոգությունը տեղին է։ Այո, կան շատ անպատասխանատու ոչ լրագրողներ, որոնք լրագրողական գործնեցան անվանտակ, նրանց նույնիսկ անվանում են կիլերներ, չէ՞։ Անբարեխիղճ լրատվություն են իրականացնում եւ նույնիսկ մարդկանցից գումար են շորթում։ Եվ այդ օրենքը կարող է նախականխել նման անպատասխան լրագրություն, բայց միևնույն ժամանակ կարող է կաշկանդել պատասխանատու լրագրությանը, հետեւաբար այդ օրենքը անհրաժեշտ չէ ժողովրդավարական հասարակությանը։ Այսինքն խնդիրը այսպես է դրված. ցանկացած կարգավորում, եթե ազդելու է ինֆորմացիա ազատ հոսքի վրա, որը գնում է աղբյուրից դեպի հասարակություն, անհրաժեշտ չէ ժողովրդավարական հասարակությունը։ Սահմանադրական դատանի որոշումը ինքը առաջ եթե ՍԴ-ն որոշում էր կայացնում նման թեմայով, կեսը տարի քննարկվում էր, այսպես օրինակ 97 որոշումը։ Հիմա այդ որոշումը ես կարդացել եմ, դա ոնց որ սովորական քաղ դատարանի որոշում կայացնի, այնպես պարզունակ հարցի։ ՍԴ-ն շատ պարզունակ որոշում, ընդհանրապես ՍԴ-ն ասել է, որ առաստաղ սահմանելը հակասահմանադրական չէ, հա, մենք էլ ենք ասում, որ հակասահմանադրական չէ, բայց դա պետք էր համեմատել ներկա իր ստեղծված իրավիճակի հետ եւ դուրս բերել բանաձև, թե ինչպես կարելի է այդ հարցը լուծել։ Ես գտնում եմ, որ դեֆակտո արդեն ՍԴ որոշումը կա, մենք պետք է համակերպենք։ Ես գտնում եմ հիմա արդեն որոշիչ խոսքը դատարաններին է, դատարանները պետք է շարունակեն նույն քաղաքականությունը, ինչ վերջին 11 տարվա ընթացքում, եթե դիմացել լրագրողը, լրատվամիջոցը, ապա անկախ նրանից, որ առաստաղը բարձրացել է 2 անգամ, դատարանները խիստ համաչափ պետք է քաղաքացիական պատասխանության այդ հատուցման գումար սահմանեն, որպեսզի ընդհանրապես լրատվամիջոցները չկաշկանդվեն դրանից հետո ինֆորմացիա տարածելուց։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ բարձր առաստաղը համարժեք չէ Հայաստանում ստեղծված ամբողջ իրավիճակին, որպեսզի համարժեք կերպով արձագանքեն այդ անպատասխանատու լրատվությանը։ Հա, ես նշեցի, մի կողմից դա կարող է հակազդել անպատասխանատու լրատվությանը բլոգերների կողմից, որոնք ընդհանրապես հայոախառն արտահայտություններով մտքեր են, բայց մյուս կողմից նա կարող է կաշկանդել նաև պատասխանատու լրագրությանը, ուրեմն դա անհրաժեշտ չէ։
Դեկտեմբերի 10-ին ազգային ժողովը արդեն երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց Զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը, որոնցով առաջարկվում է պատասխանատվություն սահմանել ԶԼՄ-ների համար, եթե չնույնականացվող աղբյուրի միջոցով վիրավորանք ու զեփարտություն են տարածել։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը իր Facebook-յան էջում գրեց, որ չնույնականացվող աղբյուրների սահմանումը նորություն է ոչ միայն հայաստանյան, ներհայաստանյան օրենսդրության մեջ, այլև միջազգային պրակտիկայում, ինչը հույս է հայտնել պարոն Հովանեսյանը, կօգնի բոլորիս ապօրինի տեղեկատվության դեմ պայքարի գործում։ Ինչպես է, որ միջազգային պրակտիկայում օրենսդիրների աչքից վրիպել է այս հարցը եւ առհասարակ ինչպես եք դիտարկում այս փոփոխությունը։ Որտեղ միջազգային իրավունքում չնույնականացվող աղբյուրից օգտվելը համարվում է սոցիալական արժեք, եթե բարեխիղճ լրատվության մասին է խոսքը։ Խոսքը անոնիմուս հասկացության մասին է, անոնիմ։ Խոսքը կեղծանվան մասին, ինչպես նշել եմ, նույնիսկ ցարական Ռուսաստանում հայ գրողները կեղծանուններին օգտագործում, որպեսզի ոստիկանությունը ցարական ոստիկանությունը, որ հետապնդում էր, ասենք ազգայնական թեմաներով գրելու, օրինակ Ռաֆին եւ մյուսները, իրենք օգտվում էին կեղծանուններից։ Իհարկե կեղծանց նաև օգտվում են ձևական կերպով, ասենք Շիրվանզադե եւ այլ, բայց բոլորը կեղծանուններ են, Չարենց եւ այլ, բոլորը կեղծանուններ են։ Հիմա սա բնականաբար միանշանակ հակակոնվենցիոն է, սա բախվում է բազմաթիվ սկզբունքների հետ։ Նախևառաջ բախվում է մսի հասկացության հետ, ինչպեսին օբյեկտիվ պատասխանատվություն, քաղաքացիական պատասխանատվության հասկացության մասն է, որը ըստեղության ասում է, որ ամսի օրենքները, որոնք աներկբարորեն սահմանում են պատասխանատվություն առանց հաշվի առնելու, որ լրագրողը գործել է բարեխղճորեն, այդ օրենքները հակակոնվենցիոն են։ Ըստեղության այս հոդվածը, այս դրույթը ավելանում է 1807 հոդվածի 6-րդ մասին, 6-րդ մասը սահմանում է բարեխղճ վերահրապարակումը, այս կնգորության ցող ինֆորմացիայի վերարեպրոդուկցիան, վերահրապարակումը, եթե լրագրողը բարեխղճորեն է դակատել, բացառությամբ եթե օգտվել է անոնիմ աղբյուրից։ Հիմա այստեղ լրագրողը բախվում է բազմաթիվ խնդիրների հետ։ Լրագրողը կարող է հիպերլինք օգտագործել, եւ պարտավոր չէ յուրաքանչյուր հիպերլինք, նույնիսկ 1.5 ժամանոց ֆիլմը ամբողջությամբ նայի, եւ եվրոպական դատանը որոշումն է, որ այս դեպքում դա չի նշանակում լրագրողը հրապարակել է ինֆորմացիա, դա նշանակում է ուղղորդել է դեպի ինֆորմացիա աղբյուրի վրա։ Դա մեկ, երկրորդ, դա բախվում է լրագրողական աղբյուրների գաղտնիության հասկացության հետ, եւ վերջով լրագրողը կարող է օգտվել աղբյուրից, որը ցանկանում է գաղտնի մնալ եւ ցանկանում է չնույնականացվող աղբյուրը օգտագործել, ասենք գաղտնի մնա, որովհետեւ ինքը կարևոր ինֆորմացիա է տվել իշխանությունների կողմից ինչ-ինչ գործողությունների մասին։ Դա բախվում է ազդարար հասկացությանը, ազդարարներ այն մարդիկ են, ովքեր կոռուպցիա վերաբերյալ հայտարարություն տալ եւ ուզում են մնալ անանուն, եւ լրագրողը կամ գիտի նրա իրական տվյալները, կամ չգիտի իրական տվյալները, եւ վերջով պարզ չէ, թե ինչի մասն է խոսքը գնում, երբ որ օգտագործում է չնույնականացվող աղբյուր, չնույնականացվող ինչ է, հենց աղբյուրը, թե տվյալը, որովհետև տվյալը կարող է նույնականացվել, բայց աղբյուրը չնույնականացվել կրկին, որովհետև անձը օգտագործում է կեղծանուն։ Եվ ի վերջո բախվում է, արդեն ես նշեցի, օբյեկտիվ պատասխանատվություն, objective liability հասկացության, ըստ որի այսպիսի օրենքները, որոնք աներկբարորեն սահմանում են պատասխանատվություն հրապարակման որոշակի ձևի համար, առանց ուշադրություն դարձնել լրագրողը կարող է նաև սխալվել, դա բարեխիղճ հրապարակում պաշտպանությունը, այդ օրենքները անհրաժեշտ ժողովրդական հասարակություն։ Ուսես առնվազն 5 հիմք բերեցի, թե ինչու այդ օրենքը չպետք է ընդունվի։ Եվ վերջո աշխարհում, այո, պրակտիկա չկա, որտեղ բոլորը հասկանում են, որ չնույնականացվող աղբյուրից բարեխղճորեն օգտվելը, ի տարբերություն անբարեխղճորեն օգտվելուց, դա սոցիալական արժեք է, դա անհրաժեշտ է հասարակությանը։ Ի վերջո մենք նաև տեսանք, որ որպես արժեքավոր տեղեկատվության աղբյուր նաև իշխանությունները մեջ բերում են օդում կախված լուրեր, այսինքն ըստ օդում կախված լուրերի, եւ ներկայացնում են մեղադրանքների որոշակի ցանկ, որոշակի հավաստիություն։ Այո, դա հարթավոր պրակտիկան կա, այդ գրեթե բոլոր շատ լրատվամիջոցներ օգտվել են այդ անբարեխիղճ լրատվության հասկաց, բայց դու չես կարող, հնարավոր չէ նման խնդիրները կարգավորել օրենքով, որովհետև օրենքով կարգավորում մեկ խնդիրը, բայց բացական դինամիկա է հաղորդում եւ բացական կարգավորում է հաղորդում 10 մնացած խնդիրների։ Ոստի օրենսդրությունը շատ կոշտ գործիք է, այդ հարցը էթիկայի դաշտում պետք է դիտարկել եւ էթիկական նորմերով պետք է կարգավորել, ինքնակարգավորման դաշտում, այլ ոչ թե օրենքով։ Միևնույն է, այդ օրենքը չի աշխատելու, կտեսնեք, որ հազվադեպ գործեր են հարուցվելու,
այն էլ որոշակի այլ կոնտեքստ ունեցող այնպիսի գործեր, որոնց նպատակն ինչ-որ հորիզոնական էֆեկտ ունենալ մեկ դատական ակտով։ Այնպես որ այդ օրենքը շուտով Հայաստանը կհայտնվի քննադատության տակ, ազատ խոսքի ռեյտինգը կտուժի հենց այս նորմերի պատճառը։ Վերջին իշխանները այդ օրենքը վաղ թե ուշ կհանեն։ Շատ կուզեի, որ դուք նաև մեր ունկնդիրների համար բերեիք օրինակը դիլեման հայկական ժամանակին։ Երբ որ կարդում ես հայկական ժամանակ գործողական դատանի վճիռը սեպտեմբերի 21-ի և դրանից առաջ նաև մի քանի ամիս առաջ էլ առաջի վճիռն էր, առաջին բանը, որ մտքիդ գալիս է, ասում ես, բայց ինչպես, բայց չէ որ այն ինչի համար հայկական ժամանակը շահեց եվրոպական դատանի երկու գործ, այսօր արդեն իշխանությունները լեգիտիմացնում են։ Առաջին գործը, որ հայկական ժամանակը շահեց, դա 6 միլիոն գումարի չափով քաղաքացական պատասխանության վերաբերած որոշումներ դատական ակտերը և դրանից 10-11 տարի հետո արդեն իշխանությունները լեգիտիմացրեցին հենց իսկ 6 միլիոն առաստաղը և հանգամանքների բերումով հայկական ժամանակի ղեկավարը և այսօրվա իշխանության ղեկավարը նույն անձն է, դա մեկ։ Երկրորդ, արտակարգ դրության ռեժիմի մասին կառավարության որոշումը եվրոպական դատանը հայկական ժամանակի գործով համարեց հակակոնվենցիոն, որ հակասում է Եվրոպական կոնվենցիայի 15-րդ հոդվածին, և այնտեղ երրորդ կողմն էր հանդես եկել հայկական ժամանակի կողմից, միջազգային հեղինակար կազմակերպություն, որը նշում էր, որ արդեն իսկ այն ձևակերպումը արտակարգ դրության մասին կառավարության որոշման, որ պետք է արգելել կեղծ լուրերի տարածումը, արդեն իսկ դա վտանգում է ազատ խոսքը, որովհետև առաջին ներդրին իշխանությունները կարող են օգտվել այդ ձևակերպումից և արգելափակել նաև ավելի լայն շերտով նորություններ, քան անհրաժեշտ է։ Երկրորդ պարշը, թե ինչ է նշանակում կեղծ ֆոլս, կեղծ լուր հասկացնե, այս ուզում էր հասկացնել, որ օրենքով կամ ենթարկվածական ակտով դա չի կարելի սահման, ընդհանրապես դա պետք է թողել ինքնակառավարման դաշտում։ Այսի դիլեմայի հետ ենք մենք բախվում։ Հայկական ժամանակի ղեկավարությունը Եվրոպական դատանում շահում է մի բանի համար, որի համար 10 տարի հետո արդեն լնելով իշխանության առաջնորդ պետք է լեգիտիմացնի։ Սա դիլեմա է, իսկապես դիլեմա է սա։ Դուք ասացիք, որ որոշ հարցեր օրենսդրական կարգավորումներով հնարավոր չէ լուծել, այնպես է ստացվել, որ պաշտոնական աղբյուրները ավաղ ոչ միշտ են հավաստի և պաշտոնական տեղեկատվությունը կորցրել է իր հիմնական ռեսուրսը հավատը իր հանդեպ, մարդիկ այսօր ավելի հակված են հավատալու հովի, գյուղապետի խոսքին, քան հենց պաշտոնական անգամ այդպես լուրջ գերատեսչությունների պաշտոնական հաղորդագրություններին, այսինքն սա ևս խնդիր է, որը ֆոն է ստեղծում որոշակի անկառավարելի վիճակի ԶԼՄ-ների համար։ Ստիպված են օգտվել այլ աղբյուրներից, որոնց համար այսպես օրենքով պատիժներ են զանազան սահմանված, այն դեպքում, եթե պաշտոնական աղբյուրները իրենք վստահելի չեն։ Դե, նախ դա պայմանավորված է տեխնոլոգիաների զարգացումով, երկրորդ, դա կարծես 2-3 տարի առաջ սկսվեց, երբ որ պաշտոնական ինֆորմացիան հասարակությանը գնում էր Facebook-ով, Facebook-ը ինչ է դա, սովորական սոցիալական ցանց է, այն էլ օտարերկրի։ Գուցե այստեղ հանրային կառավարման խնդիր կա, ես այդտեղ դժվանում մեկնաբանել, երբեմն, այո, պաշտոնական աղբյուրները ուշ են, հետ են ընկնում, և առաջնային ինֆորմացիան ստացվում է տեղից, բայց մյուս կողմից եկեք ընդունենք, որ դա ժամանակակից տեխնոլոգիաների արդյունքն է, երբ որ առաջնային ինֆորմացիան առանց ստուգելու ոչ պաշտոնական տվյալներով հոսում է դեպի հասարակություն, իսկ պաշտոնական մարմինները պարտավոր են այդ ինֆորմացիան ստուգել։ Բայց մյուս կողմից, այո, համաձայն եմ ձեր հետ, որ պրակտիկա է դարձել, երբ որ սոցիալական պլատֆորմներով ինֆորմացիա էր գնում պետական մարմինների կողմից և որ չէ դարձավ դա սովորույթ։ Գուցե դա է պատճառը, բայց ես չեմ կարող խորհրդարանը մեկնաբանել, դա վերաբերում է ինչ-որ տեղ նաև հանրային կառավարման ոլորտին։ Ինչ է կարծում, իշխանությունների օրենսդրական փոփոխությունները միտված կարգավորելու մեդիադաշտը, ի վերջո արդեն որպես մասնագետ, երբ կարդում եք օրենքներ և այլն, ի վերջո ինչ ուղերձուն են, ինչ նպատակ են հետապնդում, դրանք ավելի շատ կարգավորում են դաշտը, թե ամեն դեպքում հարթակ ստեղծում փորձելու համար, նույնիսկ ինչ-որ տեղ լրագրողներից համար խուսափել այդ կարգավորումներից, քանի որ աշխատող չեն։ Դե տեսեք, հենց ինչ վերաբերում է
այս շինականացվող աղբյուրներին բազմաթիվ հնարքներ կա, որով տեխնոլոգիաները հնարավոր են տալ լրագրողներին շրջանցելու այդ նորմը։ Եվ ի վերջո ես արդեն նշեցի այնպիսի կարգավորումներ, որոնք ի սկզբանե արգելում են ինֆորմացիայի որոշակի ֆորմատով տարածումը, դրանք ձախողվելու են։ Դրա համար հենց միջազգային իրավունքում շատ երկրների չեմ, իրենք բոլոր դեպքերում թույլ են տալի, որ այդ ինֆորմացիան հոսի, բացառությամբ, եթե դա ատելության խոսք չէ և դա անհարկի վիրավորանք չէ։ Մնացած դեպքերում արդեն կոնկրետ գործերով են, կոնկրետ խնդիր առաջանալու պարագայում, երբ որ վեճ է առաջանում, նոր արդեն և օրենքով, և դատական պրակտիկայով կարգավորում են խնդիրը։ Եվ դա կարող էր ուղեցույց լինել նաև իշխանությունները, որ անարդյունավետ է նման նախականխող օրենքներ ընդունելը։ Հիմա կտեսնեք, որ այս կեղծանունների վերաբերել այդ օրենքը չի աշխատելու բոլոր դեպքերում, բայց դրա բացական հետևանքը լինելու է։ Շատ հաճախ լրագրողը կաշկանդված է լինելու տարածել մի ինֆորմացիա, որը կտարածեր, եթե այդ նորմը չլիներ։ Հետևաբար այստեղ, եթե մենք խոսում ենք նորմի իրավաչափության մասին, պետք է նաև ուշացում դարձնել ոչ թե կոնկրետ ինչ վեճեր կան դատարաններում, այլ թե ինչ ինֆորմացիա, ինչ արագությամբ կարող էր հասնել ընթերցողին, որը չի հասնի, քանի որ նման կաշկանդող օրենքները կա։ Փաստորեն, ինչպես նկատեցիք, արդյունավետության առումով և ակնկալվող արդյունքի առումով այս օրենսդրական նախաձեռնությունները արդյունավետ չեն։ Փոխարենը նաև ասացիք, որ կարող են որոշակի այսպես միջազգային հանրության կողմից չընկալվել և Հայաստանի միանշանակ քննադատվելու է մանավանդ չնույնականացվող աղբյուր հասկացությունը տանել օրենքով կարգավորել և դա հիմք բերել, որպեսզի պատասխանության ենթարկվի լրագրողը կամ լրագրողական գործնեց իրականացնող անձը, դա միանշանակ չի ընդունվելու միջազգային հանրության կողմից։ Այնպես որ առաջկայում էլ ավելի Հայաստանի նկատմամբ խստանալու է հենց թեկուզ ԵԽԽՎ-ը դիտորդական առաքելության գնահատականները և մնացած այլ պլատֆորմները, քանոր Հայաստանը դեռ մոնիտորինգի տակ է որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետություն։ Եվ դա ի վերջո ազդում է երկրի հեղինակության վրա։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, հետաքրքիր և կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույց շարքի այսօրվա հյուրը մարդու իրավունքների մասնագետ Արա Ղազարյանն էր, և մենք խոսում ենք իշխանություն, ԶԼՄ-ների հարաբերությունների մասին օրենսդրական դաշտում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։ Շնորհակալություն։